Ես փողոցը երբ է վերջին անգամ։ Ես մեր փողոցն է 84 թվից մինչև առ 20 30 հոգի եկան խոստովին ու գնացին։ Ոչ մարդ չկանարեց շահգործման ազել, բավո վարչապետ։ Այն մեծ գործը ինչ գործա։ 49 կիլոմետր է դիպեր։ Սա գնալու է նա։ Շատ լավ, շատ։ Ժորժան։ Մոտեցեք։ Ժորժան, ձեր փողոցը շնորհավոր է լինի։ Ուրախ վայելեք Ժորժանին։ Եկեք առաջ։ Այնպես կանգնեք։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալության նախարարությանը, դեպարտամենտի, մարզպետարանին, համայնքին։ Ու ձեզանից բոլոր վարչապետ, ոչ։ Այսօր արդիք համայնքում ինչքանոր ծրագիր է իրականացվել։ 90 թվականից մինչև օրս այդքան ծրագիր վեց քաղաքապետարանում չի իրականացվել, իշքան այս պահին իրականացվում է։ Ու ասեմ ձեզ, շատ հաճելի է, որ հիմա մենք ծրագրով գնում ենք, բայց օրինակ Փանիկում մանկապարտեզ ունեինք, նախատեսած չէր, այս փողոցը պաստորեն նախատեսած չէր, Կապսի դպրոցը նախատեսած չէր, այդ շատ լավ է, որ ընեն չէ, որ մենք անցնում ենք եղածով, մենք պաստորեն եղածի մի մասով ենք անցնում։ Ձեզ էլ շատ շնորհակալ եմ աղուղացի համար, շնորհակալ եմ։ Ավրի, շնորհակալություն։ Շատ լավ գնացինք։ Բարո ժողովուրդ։ Ինչ եմ ուզում ասել, մեր ավտիգի էս շատ ու շատ իր նա նախ ուզում եմ մի հատ նկարվել։ Ես կամ որջա եմ, որ թվից չեր նում։ 80-ական թվերից։ Ստեղ է հիմա։ Հիմա այստեղ է։ Տեղափոխենք։ Տեղափոխենք այդ փողոցի վերջնամասը։ Ասել են դեղել է Այգիտյանը, երկու տեղ բան։ Ու կստանանք այս պատկերը։ Այս խորտեղը։ Այսօր գնանք, այսպես մինչև վերջ։ Աճով միանում ենք նորը տրասին։ Ճախով միանում ենք Գնձաշեն դուստարածով տրասային, հենց նախկինում էլ կենտրոնական մուտքը սա է։
Ես ներառեմ կառավարության ծրագիրս, նաև հնարավորություն տանք ստեղ ծրագրով ընդհանրապես սարքելու։ Գյուղերը մարդիկ երեք հետ հնարավորություն ունեն քաղաքին քայլել։ Ես փուֆայի որտեղ հնարած։ 90-ական։ 90-ական։ Սկսում ենք հենց արտիկի մուտքից հիմնանորոգել, գալիս ենք այն խաշբերիքով, գալիս ենք այս կարտայով, հետո գնում ենք քանդված հատվածով, ուսեն գալիս դեպի Ալագիաս։ Սա հիմա ամբողջական նրա հետ շարունակությունը։ Ամբողջական նրա ծրագիրը։ 2021 թվականին մեկնարկեցին 22-ին, ես ինչ որ տեսնում եք արվեց, այս տարի արվում է ստատանի 20-ից 500 մեծանոց ստատանի հավաքանում է մոտ 250 միլիոն դրամ մենակ կամրջի վրա է ծախսում։ Դե ժողովուրդ ջան, ասենց հետ կապ կամած կամած Սինյան ջան, մենք քեզ ես եմ եկավ որպես ասում ենք կտոր կտոր մարի լիք մեր ծիրերի վարչապետ ասենք կտոր կտոր կամած կարուցելով մենք ձեզ շատ հարգում ու սիրում ենք շնորհակալ եմ ես էլ ձեզ սիրում եմ ինչա պետք հա նկարվել է հա սուզվել դիմաց շատ լավ ժողովուրդ ջան շնորհակալ մենք երկուսն ենք շնորհակալ